Բարձր Պարսակսյան, շնորհակալություն ողջ մերժեցիցի մեր առաջարկը։ Պարսակսյան, երևի թե ես ամբողջական հարցերը տամ եւ դուք կետ առ կետ մանրամասը ներկայացնեք իրավիճակը։ Դուք օրերս տեղ գյուղում էիք, որպեսզի տեղում ծանոթանաք իրավիճակին, մենք ընդեղից ձեզանից տեսանյութերը հրապարակել են, գիտենք ինչ էիք բախվել, գիտենք, որ արդեն ընդեղ է տեսանյութը կա մեր նոր ճանապարհի վրա, ադրբեջանցիներ իրենց անցակետն են դրել, և ինչպես մեր զրույցը վերնագրեցինք, փակել են ադրբեջանցիները ամբողջ տարածքը Հայաստանի, և դրա պտուղները երկու օր առաջ հայ զինվորների մահներ, 4 հայ զինվոր, 6 վիրավոր, որոնցից մեկի վիճակը շարունակում է մնալ ծայրը, ծանր, այդ թվում է կորպուսի հրամանատարն է վիրավորում ստացել, դրանից երկու օր առաջ Սիսիանում ադրբեջանցիները դիվերսանտ են եղել, թե ով է եղել, դեռ անհայտ է, որոնցից մեկը, որ հիմա իրավապահների ձեռքում է, երեք Փաշինյան ասաց, չի ուզում վերադառնալ տուն, դե ինչ արի, չգիտեմ, երբ պետք է լողացնենք, պահենք դրան, Զախարովայի հայտարարությունները դեր գյուղի հապկի հետ կապված Փաշինյանի երեք ազգային ժողովում նորից հիշել է Մադրիդյան սկզբունքները եւ նորից համար մեկ արգոնից համոզել է, որ Արցախը Ադրբեջանի մասն է եղել եւ ինքը որևէ անելեգություննի եւ այս մահերի սպանությունների ֆոնին Փաշինյանը համակեցության երկեր է փնտրում։ Ամբողջական տվեցի հարցերս, Պարսակսյան, որպեսզի ձեզ չընդհատեմ, համեցեք։ Բարի, շնորհակալ եմ։ Առաջինը, ուրեմն, ինչ վերաբերում է Սյունիքին եւ տեղ գյուղին, Կորնիձոր, որ մենք գնացինք հատուկ նրա համար, որ ճանապարհը շարունակենք, ես ուզում եմ, որպեսզի նորից վերհիշեն մեր հայրենակիցները, որ մենք ոչ թե գնացել էինք մեր տեղ գյուղում կանգ առնելու, այլ մենք շարունակեինք դեպի Ստեփանակերտ, պարզ պատճառով, որովհետեւ եւ երկու, այսպես ասած, գործընկերներ, մեղմ ասած, Ալիևն ու Փաշինյանը հայտարարում էին, որ ապրիլի 1-ից, հատկապես Փաշինյանն էր հայտարարում, որ ապրիլի 1-ից ճանապարհը բաց է։ Եվ մենք եկանք այն պահին, երբ որ ոչ միայն բաց չի, այլ ուղղակի ամբողջովին փակվել է։ Այսինքն մենք Հայաստան Արցախ սահմանը ընդգծված, ձևավորված է, այսպես ասած, բարիերով։ Եվ երբ որ մենք փորձեցինք անցնել, մեզ ասացին, որ դրանից հետո լինում է ադրբեջանական հենակետը, եւ մենք բարձունքից տեսանք այդ հենակետը, այսինքն նրանք կանգնած են Հայաստանի, Արցախի եւ ռուս խաղապանների մեջտեղում, այսինքն փակել են ուղակի հնարավորությունը անգամ հասնելու դեպի ռուս խաղապանները, եւ այս ամենի հետ հարմարվում է կամ ավելի շուտ ընդհանրապես այդպես է եղել իր պլանը, հանձնել է այսօրվա այս իշխանության ղեկավարը, որովհետև անհնար է պատկերացնել, որ 5 կիլոմետրանոց, ուրեմն այդ միջանցքը այլևս գոյություն չունի ընդհանրապես, եթե ինչ-որ ժամանակ կար հնարավորություն այդ նոր ճանապարհով գնալ գալու, ապա սա էլ է փակվել, եւ իհարկե մեր գործընկերները, մեր միասին շարժման մեր մասնակիցները շատ հստակ հայտարարում են, որ դա կառուցվում էր հենց ադրբեջանցիների համար, այլ ոչ թե մեզ համար, եւ այդ ճանապարհն է, որ իրենք ուզում են շարունակեն դեպի Նախիջևան։ Ուրեմն հայտնվել ենք մի ծուղակի մեջ, որը ստեղծել է այսօրվա իշխանությունը, մենք բազմաթիվ անգամ արդեն հաստատում ենք, եւ կարծում եմ դուք եք բոլորը հասկանում, որ այս մարդու կառավարելը այս մարդու համար փեշակ չի, այս մարդը պետք է հեռանա, այս մարդը չի կարող ապահովել, ինքն է ասում, չի կարող ապահովել անվտանգությունը պետության, չի կարողանում իր պետական շահերը հետապնդել, չի կարողանում ընդհանրապես ունենալ բարեկամական հարաբերություններ մեր դաշնակից երկրի հետ, մյուս հարաբերական առումով նաև դաշնակից երկրների հետ, ուրեմն էլ չեմ ասում, որ անընդհատ անվստահություն է առաջացնում եւ նաեւ այլ պետությունների առջև, որովհետև եթե կայուն չի պետության ղեկավարը իր սկզբունքներում ու անընդհատ ամեն գնով փորձ անում, որ ցանկացած իր կատարած քայլի անհաջողությունը բարձել ուրիշների վրա, ուրեմն այս մարդը ոչ ոք լուրջ չի աշխատի, այս մարդը օգտագործվում է որպես օբյեկտ, հանուն նրա, որպեսի հասնի իր նպատակ, իրենց նպատակներին,
Վերջապես պետք է հասկանալ, ես ուզում եմ նաև այդ խնդիրը առաջացնել հատկապես այն մարդկանց մոտ, որոնք դեռ հույս են կապում Նիկոլ Փաշինյանի կառավարման հետ։ Ես ուզում եմ ձեզ հարց տամ։ Ասեք, խնդրեմ, նախկինի վերաբերյալ այդքան խոսացողը, նախկինին անընդհատ քննադատողը, նախկինի բոլոր մեղքերը հայտարարողը, իր բոլոր մեղքերը բարթողը նախկիներին, այն համակարգը, որը ձևավորվել էր Հայաստանում, փոխել է, փորձ արել է այդ համակարգը փոխել։ Այսինքն, խոսքը գնում է այն, այո, օլիգարխիկ համակարգի մասին, երբ որ իրոք դևեռացավ մեր հասարակությունը գերհարուստների և գերաղքատների, այն ամենը, որտեղ սոցիալական անարդարությունը շատ ժամանակ տիրել է։ Հիմա հարց եմ տալիս, այն ժամանակ քննադատողը, մենք էլ էինք այն օպոզիցիան, որը այն ժամանակ էր շատ ավելի սուրտ ներկայացնում հարցերը, եկել ես իշխանության, բա ինչու՞ չես փոխում, բա ինչու են օլիգարխները, որոնք որ քո սրտով են, այսօր շարունակում են ծաղկել, բարգավաճել, այն օլիգարխները, որոնք, ասենք թե օլիգարխ ասելով հիմա նրանք իբր իշխանության մեջ են, բայց էլի իրոք իշխանության մեջ են, եթե պատգամավոր են իշխանության մեջ են, եթե ունեն ազդեցություն քո անձի, քո ընտանիքի վրա, ուրեմն օլիգարխ են, այսինքն համակարգը բա փոխե իր, բա որպեսի ներսի ուրեմն հնարավորությունները շատ ավելի զարգանային, որպեսի ազգը կոնսոլիդացվեր, որպեսի ժողովուրդը իսկապես տեսներ, որ ինքը ուժ է հավաքում, այլ ոչ թե թուլանում, սա ամենակարևոր գլխավոր հարցեր են կառավարման հետ կապված։ Ես համոզված ասում եմ, որ կառավարման տեսություն, հասկացողություն այս մարդկանց համար այդ չինական ազգուկա է, այսպես ասած, դրանք չեն էլ կարող հասկանալ այդ ինչ է, որովհետև չեն սովորել, չեն ուսումնասիրել, մենակ թե կարող են այնպես ամպագորգոր հայտարարություններով հանդես գալ, դեմագոգ, այսպիսի մակարդակի դեմագոգիա, որ դրանք են տիրապետում, ասելու չի, նրանց կոնկրետ ասում են, ես ինչու եք այս քայլ արել, ինքը սկսում է, չգիտեմ, են ոնց են ասում, պեչելու բաղերն անգնում, թե տեսնի, թե որտեղից ինչ որ մի բան անել, ասի դու այն ժամանակ ես ինչ բանն արել ես, ուրեմն ես էլ այս բանն եմ անում, այսինքն այս բոլոր խնդիրները մեր առջև ծառացած են, և ամենագլխավորը, անվտանգության համակարգը ուղղակի քայքայված է։ Ես փաստերով եմ ասել, ներկայացրել, որ դեռ 17 թվականին մեր բանակը եղել է մարտունակ, մեր բանակը ունեցել է լուրջ սպառազինություն, բազմիցս դա ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, ասելու եմ այնքան ժամանակ, մինչև փորձ անեն մեզ հերքեն։ Երբ որ խոսքը գնացել է նրա մասին, որ Հայաստանը ստացել է 200 միլիոն վարկ, որը որ ներկայացվել է արդեն սպառազինության տեսքով Ռուսաստանի կողմից, 100 միլիոն պետք է տրամադրվեր 17-ից հետո, որը չստացվեց, որովհետև արդեն այստեղ իշխանությունը փոխվեց, այն ամբողջ համակարգը, ուրեմն անվտանգային, որը ձևավորվել էր և ՀԱՊԿ-ի շրջանակում, և հատկապես Ռուսաստանի հետ, այս ամենը կորեց քնած, և հետո խնդիրը շատ ավելի կարևոր սկզբունքային է դրված, եթե դու ուզում ես հաջողության հասնես քո բարեկամ երկրների հետ, պետք է համադրես քո շահերը նրա շահերի հետ, դու ոչ թե պետք է անընդհատ գնաս մեկ ես կող, մեկ են կող, այլ դու պետք է համադրես այդ քո շահերը, որպեսզի նա էլ շահագրգիր լինի քո հետ ունենալ ամենասերտ բարեկամական հարաբերությունները և ստանձնի իր վրա լուրջ պատասխանատվություն քեզ պաշտպանելու, քո համակարգը պահպանելու։ Այսինքն այս ամբողջը այն գաղտնիքները չեն, որոնք որ պետք էր, չգիտեմ, գնալ առաջի դասարանից սովորելով գալ հասնել, սա հասու է բոլոր գրագետ մարդկանց համար։ Հիմա կոնկրետ խնդիրներ կան, որոնց մասին ես ուղղակի ստիպած եմ ավելի մանրամասը խոսել։ Տեսեք, Արցախյան հիմնահարցի հետ կապված, 5 տարի է այս անձը ուրեմն կառավարում է, մինչ այդ եղել է նույնպես ընդդիմություն, այն ժամանակ Արցախի վերաբերյալ որևէ այսպիսի հարցադրումներ չի արել, բացարձակ չի խոսել ուրեմն մադրիդյան սկզբունքների սխալականության մասին, չի ասել, թե ինչ կարել էր անել և ինչպես էր պետք անել, Արցախ իրեն ընդհանրապես չէր հետաքրքրում, պարզ պատճառով, տեսեք ինչ էր անում 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ կարող էր կանխել պատերազմը, կարող էր
կասեցնել պատերազմի ընթացքը արդեն օկտեմբերի 4-ից 10-ը, դրա մասին բազմից եմ ասել, կարող էր կասեցնել պատերազմը 19-ին, չէինք ունենա առելի այդպիսի զոհեր և չէինք ունենա տարածքների այդպիսի կորուստ։ Ուրեմն չի արել, որովհետև նպատակ էր դրված Արցախը հանձնել։ Եվ դրա մասին է վկայում մեկ փաստ։ Ամսի 7-ին, նոյեմբերի 7-ին Արցախում մնացել էր Ստեփանակերտում 300-ից 350 մարդ։ Եվ այդ պարագայում հիմա հարց է առաջ գալիս. Բա ինչ էր ուզում անել այդ իշխանավորը, որը հիմա էլ արդարացնում է իրեն, թե իբր 11,000 ուրեմն դասալիք է եղել։ Ով այդ տիկինը ոնց հաշվեց այդ 11,000-ին, այդ ինչ հաշվարկներ է կարել, ինչու եք 5 տարի հետո, 2.5 տարի հետո դրա մասին խոսում։ Եթե այդպես եղել, ուրեմն դու որպես գլխավոր հրամանատար քո տեղում չես եղել, որովհետև չես ունեցել համապատասխան տվյալներ, թե ինչ է կատարվում բանակում, եթե այդպես է եղել։ Բայց մեր երեխաները հերոսաբար մարտեր են տարել, կռվել են և արել են ամեն ինչ, որպեսզի պետությունը և հանրապետությունը փրկեն և Արցախը փրկեն։ Եվ ամսի 7-ին, երբ որ ռուսները տեսել են, որ արդեն ամբողջովին է տարածքը հանձնում, եկան փրկեցին այն հատվածը, որը այսօր Հիտլեր գոյություն ունի։ Հիմա ամբողջ պատասխանատվությունը եթե քո վրա չի, այդ դեպքում դու ո՞նց ես քեզ պատկերացնում որպես պետության ղեկավար, երբ որ քո կապ չունի 120,000 քաղաքացի, կապ չունի, թե նրանք Արցախ են համարվում, Արցախը Հայաստանին դեռ փաստացի դե յուրը միացած չի, այլ բայց նրանք քո 120,000 քաղաքացիներն են, որոնց նկատմամբ դու ունես պարտավորություն պաշտպանելու։ Ո՞նց ես պաշտպանում։ Հանձնել ես, ասում ես, իմ պատասխանատվությունից դուրս է, բա ո՞ն պատասխանատվությունն է։ Ինչ է, ռուս խաղապանները պետք է լինեն երաշխավորը նրանց անվտանգության, թե Հայաստանի Հանրապետությունը, թե ձեր ուղակի այս դիվումները, Ալիևը թքած ունի, ասել ենք քանի անգամ, ինչ ես ասում, ում ես դիմում, ում չես դիմում, ով է ինչ որոշում կայացնում իր նկատմամբ։ Խնդիրը նա է, թե դու ոնց ես թույլ տվել, որպեսի գան քո տարածքի, արդեն հաշվել է Հրանտը Բագրատյան, արդեն իսկ ոչ թե 29,800, այլ այսօր 28,600 է Հայաստանը, Հայաստանի տարածքը, այսինքն այդքան արդեն գրավել է հակառակորդը, թշնամին։ Ո՞նց ես այդ ամենը հանդուրժում, բա։ Եվ դրա հետ մեկտեղ հիմա խոսում եմ ադրիջան սկզբունքների մասի։ Ասեմ ձեզ, որ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը հենց առաջի օրերից ասում էր, որ ադրիջան սկզբունքները մեզ համար ընդունելի չէ։ Իշխանությունները գնում էին այդ բանակցություններին, քննարկում էին, բայց փաստը մնում է փաստ, որ այդ ադրիջան սկզբունքները չեն վավերացվել և ադրիջան սկզբունքները չեն իրականացվել։ Հիմա եթե դու ես եկել իշխանության այն ժամանակ, հայտարարել ես, որ ես զրոյից եմ սկսում, այդ դեպքում մերժեիր ադրիջան սկզբունքներն էլ բոլոր այն բանակցային գործընթացը, և ճիշտ ուղու վրա դնեիր այդ բանակցային գործընթացը։ Առավել ևս, որ մեր կառույցը, ի պաշտպանություն Արցախի Հանրապետության, ուրեմն ԿԱԶ կոմիտեն, մի շարք անգամ առաջարկել էր դեռ 18 թվականին ներկայացնել բոլոր այն առանձնահատկությունները բանակցային, որը որ անհրաժեշտ էր, որպեսզի նաև տիրապետեր այսօրվա իշխանությունը։ Հրաժարվեցին։ Անգամ երրորդ անգամ, երբ որ մենք փաստաթղթային բազան ուղարկեցինք և իրենք որոշել էին, որ մեզ հետ հանդիպեն, հանկարծ պարոնը որոշեց, չէ, այդ հանդիպելու կարիք չկա և այդպես մնաց։ Հարց, մենք ոչ էինք գալու թելադրելու, մենք գալու էինք ներկայացնելու, կարող էիր օգտագործել, օգտվել, թե չէ, այդ ուրիշ հարց։ Ուրեմն կնշանակի դու նպատակդ լրիվ ուրիշ էր, և այսօրվա խոսույթը նույնպես ուրիշ է։ Այսինքն ադրիջան սկզբունքների հիմքում անգամ որ դրված էր վերջնական ուրեմն կարգավիճակի որոշումը, դա չի նշանակում, որ դա իրականացավ և դրա պատճառով է, որ այս բոլոր իրադարձությունները այսպես են զարգանում, ոչ։
ոչ մի առաջարկ, իդեպ մի հատ էլ ընդեղ ունեն մի հատ թմբլիկ, որ իրան ֆաշիստի նման է պահում, մեկ էլ փորձում է մեկ ուրիշին այդպիսի պիտակ կպցնել։ Անընդհատ առանց հասկանալու, առանց իմանալու մանրամասնությունները պնդում են, թե իբրև երբ որ առաջարկվել է ընդհանուր պետություն գաղափարը, այսինքն այդպիսի փաստաթուղթ ենք մենք ստացել, այն ժամանակ ես եղել եմ նախագահի խորհրդական արտաքին հարաբերությունների գծով, իբր մենք քննարկել ենք, ուրեմն չենք քննարկել, չենք էլ ընդհանրապես անդրադարձել, մենք ընդամենը հայտարարել ենք, դե ուղարկել է Մինսկի խմբի համանախագաները, որպես միջնորդ ուղարկել են փաստաթուղթ, մենք գտանք մի ձև ասելու, որ մենք պատրաստ ենք սա ընդունել որպես հիմք բանակցություններ վարելու համար։ Եվ վերջ, չի եղել ոչ բանակցություն, ոչ քննարկում, ոչ մի բան։ Այսինքն այդ առաջարկը մնացել է այդպես էլ թղթի վրա։ Եվ դա չի նշանակում, որ Հայաստանը ընդունել է այդ հնարավորությունը ընդհանուր պետություն ձևավորելու։ Իդեպ ասած, ընդհանուր պետություն հասկացողության մեջ ադրբեջանցիների համար այնքան վտանգավոր թեզ էր, որ իրենք հասկացան, որ սուբյեկտ է դառնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, իրենց համահավասար, համազոր, եւ իհարկե միանգամից էլ պետք է հրաժարվեին, իսկ մենք դրա կարիքը չունեինք միանգամից ասելու ոչ։ Եվ առավել ևս, երբ որ ալի նորից խոսվում է, թե մադրիդյան սկզբունքներով հաստատվել է, թե իբր ուրեմն Հայաստանը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում, դա բացարձակ սուտ է եւ բլեվ։ Էլ եմ կրկնում, դա կարող էր լինել միայն այն դեպքում, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունը վավերացներ այդ սկզբունքներից որևէ մեկը։ Տեսեք ինչ է անում այս պարոնը։ Հորինեց 1991 թվականի Ալմատայի դեկլարացիայի հետ կապված այդ խնդիրը։ Տեսա, որ չի անցնում։ Բոլորս բացատրեցինք ժողովրդին, որ ախր այնտեղ այդպիսի բաներ չկան։ Դեկլարացիայի մեջ չկա ընդհանրապես Արցախի ճանաչման կամ չճանաչման հարցը։ Հակառակ, Հայաստանը ունեցել է ուրեմն վերապահում այդ փաստաթղթի հետ կապված։ Տեսավ, չի ստացվում։ Հիմա պետք է ինչ-որ ձևով շեղել Էլինորից ուշադրությունը, ասել, որ մադրիդյան սկզբունքներն են մեղավոր, որ մենք հիմա ստիպված ենք այդպիսի բանակցություններ։ Ոչ ոք ոչ մի բանի համար ստիպված չէ։ Եկել ես իշխանության, դու կարող ես տեսնելով, որ դրանք սխալվել են, չեն արել այն, ինչ որ անհրաժեշտ է, հրաժարվես դրանից, դրա համար ես եկել իշխանության։ Եվ անես այն, ինչ որ անհրաժեշտ է քո պետությանը իդեալ շահերին համապատասխան։ Սա է գլխավոր հարցը։ Ուրեմն այս պարագայում է, որ ելնելով արդեն մի քանի սկզբունքից, ես դա ասեցի, առաջինը դա այն է, որ համակարգը երկրում չի փոխվել, դա հատուկ ես շեշտում եմ, այդ համակարգը, իդեպ ասած, որևէ կերպ չի բերում նրան, որպեսզի մենք զարգացման այնպիսի ճանապարհ բռնենք, որը իրականում զուգորդվելու է, տեսեք ինչինն է հարցը։ Եթե անգամ դուք ունեք տնտեսական ակտիվություն, որի մասին անդադար խոսում են, դուք ունեք ինչ-որ հարկահավաքը, ձեզ մոտ վատ չի գնում եւ այլն, դա ոչինչ չի նշանակում, եթե ձեր պետության անվտանգությունը դրանից չի ամրապնդվում, եթե թշնամին ձեզնից չի վախենում, եթե թշնամին համոզված է, որ դուք չեք անելու այն, ինչ որ իրեն կարող է անդառնալի վնաս հասցնի։ Եթե այդ ամենը դուք չեք անում, ձեր այս ներքին, չգիտեմ, ասֆալտապատում, չգիտեմ, այսինչ բանկապարտեզ վերանորոգել կամ դպրոց վերանորոգել, զրո ուրեմն նշանակություն ունեն, որովհետև դրանք պետք է անպայման նպաստեն նաև քո ժողովրդի բարեկեցության բարձրացման, անվտանգային համակարգի ամրապնդման։ Հիմա այստեղ հարց, ուրեմն համակարգը մնացել է նույնը, տնտեսական զարգացման հետ կապված։ Մենք ամենագլխավոր հարցերից մեկը, մենք չունենք այսօրվա դրությամբ վերամշակող այն ձեռնարկությունները, որոնք մեր հումքը վերացեն ուրեմն արտադրանքի ապրանքի, նոր դա գնա դուրս գա համաշխարհային շուկա կամ ներքին շուկա։ Սա կարևորագույն հարցերից մեկն է։ Որևէ մեկը կարող է ասել, որ այդպիսի ուղղություն այսօր Հայաստանում զարգանում է։ Ոչ։ Երրորդ հանգամանքը, եթե դու չունես ամենակարևոր առաջատար արդյունաբերական լուրջ համալիր, ապա դու չես կարող ընդհանրապես Էլինորից խոսես լուրջ զարգացման մասին։
Իսկ Հայաստան այսօր չունի արդյունաբերական զարգացման համալիր։ Ես հիշեցնեմ, որ դեռ 17 թվականին Ռուսաստանի հետ պայմանավորվածություն կար եւ արդեն դա դարձել էր որոշակի նախագծեր եւ դա պետք է իրականացվեր առաջիկա մի քանի տարվա մեջ։ Շիրակի մարզում, շեշտում եմ, Շիրակի մարզում պետք է կառուցվեր ուրեմն ռազմաարդյունաբերության ամենակարևոր օբյեկտները։ Ռազմաարդյունաբերություն, որը Ադրբեջանը ունի շատ ավելի ճյուղավորված եւ շատ ավելի զարգացած։ Հայաստանի այս իշխանություններին ես պարզ ասում եմ, մեղադրում եմ նրանում, որ նրանք այդ պայմանագրերը եւ այդ նախագծերը չիրականացրեցին։ Հարց տվեք ինչու, իրենց հարց տվեք ինչու։ Չէ՞ որ մեզ անհրաժեշտ էր, որ այդ ռազմաարդյունաբերական ձեռնարկությունները ժամանակակից սպառազինության այն էլեմենտները գոնե արտադրեին, որի շնորհիվ մենք շատ ավելի հզոր կլինեինք, որպես եւ ի դեպ ասած, որոշակի ինքնուրույնություն ձեռք բերեինք։ Ինչը նույնպես չի արվել։ Ուրեմն, իսկ Շիրակի մարզին դա շատ ավելի կարևոր էր։ Բնակչությունը պետք է ստանար որակյալ աշխատանքի տեղ։ Աշխատանքային, ուրեմն այդ պրոցեսը կարող էր բերել նոր ինժեներական կադրերի, նոր որակյալ բանվորների եւ այլն։ Եվ ամենակլխավորը մեր անվտանգային համակարգը զարգացնել։ Այսինքն մենք հիմա որպես փաստ ասում ենք այս ամենը, որովհետեւ եւ նրա համար, որ հաստատենք, որ այս մարդիկ պետություն չեն կառուցում, պետությունը քայքայում են։ Եվ դրա համար ենք ասում, ինքնակամ հրաժարական տվեք, գնացեք։ Աստծո սիրո, այսօր դուք մենակ ու մենակ ձեզ եք վնասում նաև, բացի նրանից, որ մեր պետությանն եք վնասում, դուք ձեզ եք վնասում, ձեր հեռանկարն եք փակում ընդհանրապես։ Ովքեր չեն հասկանում դա, թող գոնե գնան մի հատ պատմության գիրք կարդան։ Ինչ է լինում այն մարդկանց հետ, եթե անգամ իրենք այս աշխարից հեռանում են, միևնույն է, նրանց գնահատականը լինելու է։ Եվ կնշանակի մեր պահանջը, որ նրանք ինքնակամ հրաժարական տան, հիմնավոր է։ Ես կարող եմ շարունակել մի շարք այլ հանգամանքներ նույնպես բերելու։ Հատկապես ուրեմն մեր արտաքին ուրեմն դոկտրինի հետ կապված, կա այդպիսի դոկտրին։ Քննադատում էիք նախորդներին, նախկիններին, ասում էիք, չգիտեմ, այսինչ չարին, այնինչ չարին։ Դուք այսօրվա դրությամբ ունեք արտաքին քաղաքականության դոկտրին, որը ի դեպ ասած պետք է հավանություն ստանա քո ժողովրդի կողմից։ Որևէ մի անգամ ձեզ հետ քննարկել են, թե ինչ արտաքին քաղաքականություն վարեն այս պարոնները։ Կամ ընդհանրապես որևէ հարցում, երբ որ իրենք խոստումներ են ձեզ տվել ու չեն կատարել, հակառակ են արել, եկել են ներողություն խնդրել են ձեզնից, ասել են ինչու չեն կարել այդ ամենը։ Այսինքն մենք հիմա արտաքինի հետ կապված ունենք ամենալրջագույն խնդիրները, որովհետև այսօր հավաստի ձեզ ասում եմ, չկա որևէ մի պետություն, որը Հայաստանի նկատմամբ ունենա վստահելի կեցվածք, համոզված լինի, որ Հայաստանը իրոք այն գործընկերն է, որի հետ կարելի է հեռանկարային ուրեմն գործընթացներ իրականացնել, չկա այդպիսի։ Եթե անգամ գալիս են, դա ուղղակի իրավիճակային շահերից ելնելով, պարզ Արևմուտքն ու Ռուսաստանը այսօր, հա, իրար հետ չեն կարողանում հաշտվեն, ուրեմն կնշանակի ամեն ինչ, ինչ որ Ռուսաստանի դեմ է, լավ է Արևմուտքի համար։ Ուրեմն Արևմուտքը բոլոր հնարավորությունները պետք է օգտագործի Հայաստանի տարածքը օգտագործել Ռուսաստանի դեմ։ Ինչ է լինելու է այդ դեպքում, եթե մենք հստակ չունենանք մեր դիրքորոշումը։ Այսօրվա աշխարհում տեսեք ինչ է կատարվում։ Չինաստանը հասել է այնպիսի մի զարգացման մակարդակի, որը ի դեպ ասած կարող էր լինել որպես օրինակ մեզ համար նույնպես, ամենայն դեպքում։ Հասել է այն մի մակարդակի, երբ արդեն ստանձնում է իր վրա Ռուսաստանի հետ սերտ հարաբերություններ հաստատելով, ստանձնում է իր վրա Սովետական Միության դերակատարումը։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որովհետև փաստերը վկայում են, որ այսօր Չինաստանից կախված է կլինի այսօր աշխարհում
Աստված մի արած է համաշխարհային պատերազմ, չի թե չի լինի։ Ինչ եղավ հանգած Բայդենն է գնում Սի Ձինպինի հետ հանդիպման։ Գնում է այնտեղ, հաստատում է, որ այո, երկու պետությունները այն հզորագույն պետություններն են, որոնք պետք է փորձեն համերաշխության գալ, բայց գալիս է Բայդենը այդ նորից Միացյալ Նահանգներ, նրան հակառակ բաներն են երևի պարտադրում։ Ինչի է Շոլցը վազում Սի Ձինպինի մոտ, ինչի է Մակրոնը գնում, հեսա նորից Ֆոն դեր Լայեն նրան ուղեկցում, ինչ են ուզում, ինչու այդպես անհանգստացան, ինչու անպայման ուզեցին, որ Չինաստանը հանկարծ Ռուսաստանի ինչ օգնի, որովհետև հասկանում են, որ այդ բևեռացումը արդեն կատարվել է, երկու առնվազն երկու երեք բևեռ այսօր կա աշխարհում, ուրեմն կնշանակի մենք պետք է հասկանանք, չորրորդ բևեռն է ձևավորվում, այդ չորրորդ բևեռը թուրքական բևեռն է, արդեն բազմիցս ասել ենք, որ նրանք թուրքական աշխարհը միավորելու բոլոր քայլերը արդեն կամաց-կամաց իրականացնում են, պատմության համար շատ արագ են գնում, մեր աչքի առաջ ձևավորվել է թուրքական միությունը, թուրքալեզու պետությունների միությունը, ոչ թե խորհուրդը, եւ քննարկվում է ընդհանուր ուրեմն ռազմական համակարգ ձևավորելու խնդիրը, կնշանակի մենք հիմա, եթե մնում ենք այս տարածքում այսպես մեկուսացված, պարզ չի, որ մենք իրենց խանգարելու ենք և նրանք ուղղակի պետք է վերաստեն, ինչպես են վարվել Արևմտյան Հայաստանի հետ։ Նրանք բոլորը, ովքեր որ դեռ հույս ունեն, թե իբր թե թուրքերը իրենց հետ կարող է պատահի մարդասիրական վերաբերվում իրենց նկատմամբ, լավ, գոնե ձեր հիշողությունը այդքան փոքր է, որ փորձեք մի հատ տեսնեք, ինչ եղավ նույն Արևմտյան Հայաստանի հետ, ինչ եղավ Նախիջևանի հայերի հետ, ինչ էր լինելու… Ինչ է այդքան հեռու գնում, հենց երբ Փաշինյան ազգային ժողովից նորից խոսում էր հավաքեցության մասին, երկու օր առաջ հայ զինվորները սպանվել են Հայաստանում թուրքերի ձեռքով։ Այո, եւ ամենագլխավորը… Ինչ է Արևմտյան Հայաստան Նախիջևան, հեռու անգամ արդեն 44-ը պատերազմ շատ հեռու է դրվում։ Այո, իրականացնից ինչի մենք հիվա բախվել ենք։ Շատ ճիշտ ես, Մարիամ ջան։ Ուրեմն ասեմ, որ մենք ամեն օր պատերազմի մեջ ենք, ամեն օր, և դա իշնորիվ այս պարոնի, դա բացահայտ է, ամենայն դեպս փաստը մնում է փաստ, 30 տարվա ընթացքում 94 թվականից ի վեր սխալներ են եղել, չգիտեմ, հանցանքներ են կատարել և այլ և այլ, բայց ապահովված է եղել գոնե պետության անվտանգությունը։ Հիմա այս պարոնի քաղաքականության պատճառով մենք այսօր ամբողջ օր, ամեն մի վարկյան պետք է հասկանանք, որ ինչ վտանգ է կախված մեր գլխին։ Եվ սա գալիս է նրանից, անընդհատ մեզ հարց են տալիս, ի դեպ ասած։ Անցյալ օրը եղավ նաև Telegram ալիքով, ուրեմն ինձ հետ երկու ժամից ավել սրույց, այդ մարդիկ հարցեր էին տալիս, հարցը հետևյալն է, իսկ եթե սրանք հեռանան, ինչ է լինելու, ուրեմն եթե հեռանում է ապազգային ուժը, գալիս է ազգային մտածելակերպով տոգորված իշխանություն, սա ակսիոմ է, այսինքն եթե պետք փոխարինվի նորից նույն մակարդակի, նույն ապրելակերպի, չգիտեմ ինչ ասեմ, ուրեմն ապա այդ գործը իհարկե անիմաստ է եւ վտանգավոր, բայց եթե պետք է ձևավորվի, ինչպես մենք ենք պատկերացնում, ժամանակավոր կառավարություն, որը պետք է ուղղորդվի միայն ու միայն պետության շահերով տոգորված, ինքը պետք է հասկանա, որ անպայման պետք է իրականացնի շատ արագ ազգային կոնսոլիդացիան, այնքան ինչքան դա հնարավոր է, եւ օգտագործի ամբողջ ազգի ներուժը, եւ ես ուզում եմ հիշեցնեմ նաեւ հետեւյալը, հայ ազգը ունի մի անգնահատելի հարստություն, դա իր այս ինտելեկտուալ սեփականությունն է, այդ ինտելեկտուալ սեփականությունը հիմա ծրված է ամբողջ աշխարհով մեկ, մենք կարող ենք այդ բերքը ներող կնենք, այդ բերքը հավաքել, մենք կարող ենք դա հավաքագրել և բերել, հասցնել մի ազգային նպատակին հասցնելու համար, դա մեր ուժերի մեջ է,
Եվ պետք չի հուսահատվել, թե իբր մենք իսկապես անճար ազգ ենք, այդպիսին չի, այս ջահել կոչվածները իրենց, չգիտեմ ինչի տեղ դրածները եւ այլն, դրանք են ուզում ձեզ հավասար երիտասարդությունը, այն երիտասարդությունը չի ասես, ասած ինչ ես աշանապատորեն, այսպես ասենք, ձեր գործը կշարունակեն բարձրացնել։ Այո, այո, այո։ Եվ դրա նաև բարդակայությունն է, միասին շարժումը, որտեղ, այսպես ասենք, 5 վարդյա եւ այն նոր դեմքերը, որոնք առաջ են գալիս, առաջին պլան են գալիս։ Խնդրեմ, այս շարժումը առաջիկայում նորից հանրահավաք է, ուզեմ դուք դրան ընդունեք։ Անպայման։ Տեսեք, ինչու մենք ձևավորեցինք հենց միասին շարժումը։ Դա հենց եւ անունը դրվել է նաեւ որպես այլընտրանքային հասարակական քաղաքական շարժում, որովհետեւ առաջինը գաղափարը միասին, որովհետեւ մենք իրոք անհրաժեշտություն ունենք դա անելու միասին, երկրորդը այլընտրանքային, որովհետեւ այս իշխանության քաղաքականությունը վերից վար պետք է վերանայվի, ուղղակի մերժվի, հատկապես ազգային անվտանգության համակարգի հետ կապված։ Ուրեմն սա մեկ։ Երկրորդը, այո, շատ ճիշտ եք, որ այստեղ փորձ ենք անում եւ ոնց որ թե գալիս ենք լավ հաջողության, որ այո, դրանք ովքեր փորձառու մարդիկ են, ովքեր անցել են կյանքի փորձ ունեն եւ կառավարման փորձ ունեն նաեւ, կարողանան երիտասարդ սերնդի հետ միասին նույն գաղափարների շուրջ գալ այդպիսի կոնսենսուսային համաձայնության, որը հնարավորություն կտա, այո, ձևավորել նոր ազգային կառավարություն։ Սա մեր գլխավոր նպատակն է։ Եվ մենք բաց ենք բոլոր նրանց առջև, ովքեր հասկանում են, որ պետությունը վտանգված է։ Երկրորդը, մենք իհարկե տեսնում ենք, որ տեղեկատվական բլոկադան շարունակվում է։ Օրինակ, հանրային հեռուստատեսությունը եւ իշխանական, ուրեմն իշխանությանը նվիրված հեռուստականալները բացահայտ չեն փորձում գոնե մի լուր տալ, թե ինչ է անում միասին շարժումը։ Հետարկրությունը առելի մեծ է, ես ձեզ ասեմ հետևյալ փաստը, երբ որ ուղիղ եթեր է գնում մեր հանրահավաքից կամ մեր միջոցառումից, մենք արդեն տեսնում ենք, գումարում ենք այդ ամօրջը եւ տեսնում ենք, որ առնվազն համարյա 100,000-ը արդեն անցել ենք վաղուց, երևի թե մի 500, 600, 700,000 մարդ հետևում է ուղիղ եթերին, որոնք տրամադրվում են իհարկե ցանցերով, սոցիալական ցանցերով։ Բայց մենք պարտադիր պետք է, հիմա այսօր ես դիմելու եմ մեր անունից, միասին շարժման անունից, համակարգող խորհրդի անունից, հանրային հեռուստատեսությունը, ղեկավարությանը, որովհետև դուք կոչվում եք հանրային, դուք նույնն եք անում, ինչ որ նախորդներն են արել ժամանակին, եւ չեք թույլ տալիս, որպեսզի մենք ունենանք հնարավորություն, հատկապես մեր մարզերի բնակչությանը ներկայացնելու այն իրողությունը, որը կա այսօր երկրում։ Սա փաստ է, եւ դրա համար մենք պահանջում ենք ուղիղ եթեր, եւ դրա համար դիմելու ենք եւ տեսնենք ինչ են պատասխան տալու այդ հանրային, ուրեմն հեռուստատեսության ղեկավարությունը։ Եվ եթե չէ, ապա մենք համապատասխան նաև բողոքի, ուրեմն ակցիաները կկազմակերպենք այնպես, ինչպես դա անհրաժեշտ է։ Ինչ վերաբերում է միասին շարժման առաջիկա քայլերին, այո, մենք խոստացել ենք եւ գնալու ենք մարզային, ուրեմն հանդիպումներ ունենալու, բայց դրա հետ մեկտեղ մենք շատ կուզենայինք, որպեսզի Երևանի բնակչությունը, ովքեր նույնպես այս ամբողջ մտահոգությունները մեր կիսում են, այո, գան, ոչ թե ուրեմն ներեցեք տանը նստեն եւ նայեն, դիտեն այդ հանրահավաքը ինչպես է անցնում, այլ գան մասնակից դառնան եւ դրանով նաեւ ցույց տան այն հզորությունը, որ անհրաժեշտ է, որպեսզի մենք այդ պահանջը իրականացնենք։ Այդ պահանջը հետեւյալն է, ասել եմ, Նիկոլ Փաշինյանը պետք է ինքնակամ հրաժարական տա։ Դե, դա ստերության նպատակներ չունի։ Այն օրը, երբ տեղ գյուղում ճշնամին գրագետ բացում, միասին շարժման հանրահավաքն էր, ամբողջ ազգային ժողովը, ուղղակի չգիտեմ, տպավորությունն է, որ գրագիտակ ազգային ժողովն է, ոստիկան կար, և ումից ինչից էին պաշտպանում ազգային ժողովը, այդ է,
Դե, այսինքն հայտնի է, բացես մարդիկ իրենց վախերը Ես կարող եմ ասեմ, որ մեր ոստիկանությունը մի մասը կարող է այնտեղ, չգիտեմ ովքեր են, որոնք մի քիչ ազգադավ քաղաքականության զոհ են դարձել, բայց ոստիկանությունը ամբողջական, հա, եթե վերցնենք, դրանք մեր նույն հայրենակիցներն են, նույն մտահոգություններն ունեն, նույն մտավախություններն ունեն, ուրեմն հույս չդնեք, որ կգա այն պահը, երբ որ իսկապես նրանք պետք է ձեզ Նրանք պաշտպանում են Հայաստանի Հանրապետությունը եւ նրա սահմանադրական կարգը, ուրիշ ոչինչ։ Ուրիշ զրույցներում ուղղակի ասում են, բայց ամենակում համակարգում են աշխատում իրենք եւ որ անդեն ասում են զենքը դրեք ալցեք ժողովրդի կողմը, հիմա համակարգում են, իրենք չեն կարող դա անել, բայց ամեն բանը իրենք են սպասում երկնազոտ։ Տեսեք, ուրեմն միասին շարժման առաջիկա ուրեմն խնդիրները, բացի նրանից, որ մենք հանդիպումների ենք ել, Մենք 10 օր ժամանակ խնդրեցինք ժողովրդից միայն մեկ բանի համար, որպեսզի իրոք նախապատրաստենք եւ ներկայացնենք այն ծրագրային դրույթները եւ սկզբունքները, որոնցով պետք է առաջնորդվի ազգային մտածելակերպ ունեցող կառավարությունը։ Այսինքն մենք դա ոչ թե հայտարարում ենք, որ մենք ենք ու վերջ, այլ մենք ասում ենք այս սկզբունքների եւ այս դրույթների հիման վրա պետք է կառուցվի ապագա պետության ուրեմն քաղաքականությունը։ Եվ դրա համար մենք արդեն հայտարարել ենք, որ ապրիլի 21-ին ժամը 6-ին նորից հարավիրում ենք ազատության հրապարակ։ Մեզ շատ հետաքրքիր էր, որ այս անգամ մի կարելի ասել 40-50%-ը Եկածների նոր մարդիկ էին, որոնք չէին եկել առաջի հանրավակին։ Եվ դա նշանակում է, որ օր-օրի մենք տեսնում ենք ինչ հետաքրքրություն է առաջացրել միասին շարժման գործունեությունը։ Այս պարագայում է, որ մենք գտնում ենք, որ դա խաղաղ բնույթի ուրեմն բոլորը ակցիաներ են, եւ մենք ցույց ենք տալու, որ մենք սադրեն ինչ որ մի գործողության, բայց եթե կլինի այն ժողովրդի հատվածը, որը հավատարիմ է այս գաղափարներին եւ ուզում է փրկել Հայաստանի Հանրապետությունը, ապա բոլորը պետք է գան եւ մասնակցեն այդ հանրահավաքին եւ մեզ հետ միասին որոշեն ինչ գործողություններ են անհրաժեշտ։ Հենց նոր Սյունիքում սպանված պանմորդի գործող պարկածներից է ադրբեջանցիների կողմից սպանությունը։ Չգիտեմ, նորից մահ Գիտեք ինչ, այստեղ սենց է, եթե դուք թույլ եք տվել, որ դաշնամին գա հասնի ձեր տան դուռը բացի եւ մտնի ձեր սպասարանը, չգիտեմ, որևէ մի հատված, ուրեմն կնշանակի դուք ունենալու եք անընդհատ այդպիսի դեպքեր, մահվան դեպքեր։ Եթե դուք թույլ եք տվել, որ նրանք գան Հայաստանի Հանրապետության հողը գրավեն եւ ասեն, որ դե գիտեք ինչ, դելիմիտացիա չի եղել, դեմարկացիա չի եղել, ուրեմն մենք սահման չունենք։ Դե դեպքում դուք գնացեք մտեք ադրբեջանական այսպես կոչված հողը եւ ասեք, որ սա մերն է, որովհետեւ այնտեղ բնակվել են հայերը։ Իդեպ ասած, երբ որ անընդհատ խոսում են, թե իբր ադրբեջանցիներ են բնակվել Հայաստանում, չմոռանաք, հա, որ միայն Բաքվում 400-ից 500,000 հայ է ապրել։ Չմոռանաք, որ այն ժամանակվա Կիրովաբադ կոչվող Գանձակում ապրել է Արնվազն կեսը եղել են հայերը։ Էլ չեմ ասում Դաշկեսան, Խանլար եւ այլն եւ այլն, այլ Արցախի մասին էլ չենք խոսում։ Բայց այդ դեպքում, եթե այդպիսի նորից փոխանակություն է լինելու ազգերի կամ ժողովրդերի, այդ դեպքում դե եկեք տեսնենք, հնարավոր է, որ դուք գաք Հայաստանում ապրեք, մենք էլ գնանք, մեր ժողովուրդը գնա նորից իր վերադառնա իր տները այնտեղ։ Դա արդեն անցած այդ փուլ է։ Եվ այստեղ է, որ կարելի է դեռ որոշել, մենք ինչպիսի խաղաղություն ենք պատկերացնում ապագայում։ Հիմա դա այդ խաղաղությունը հնարավոր չի ստանալ։ Հնարավոր չի, որովհետև թշնամին իրեն համարում է ուժեղ, դու էլ թույլ ես քեզ ներկայացնում, անճար, ասում եմ, եւ դրա համար էլ այսպիսի իրավիճակ է։ Դրա համար մինչեւ որ այս իշխանությունը չփոխվի, այս իրավիճակը չի փոխվելու։
Եվ արսակսյան, եթե ամփոփեն մեր զրույցը, դե գիտեք, այն ադրբեջանցիներից մեկին չեն գտնում, մեկն էլ Փաշինյանին ասել, թե ում ասել չի ուզում վերադառնալ, կարմարվել է այստեղ, չգիտեմ, պահենք, թե ինչ ենք անելու. Նույն օրը, երբ սրանք մտան մեր երկիր և մեկին հաջողվեց գտնել, կոչ էին անում, որ գերիներից, այո, գնան շրջապակեն կառավարությունը, պահանջ են, փոխանակեն, ոչ թե նորից. Ուրեմն, եթե նորմալ կառավարություն ունենայինք, նախկինում էլ այդպիսի հնարավորություններ կար, գերեվարել այնպիսի, և ունեինք գերեվարված, այսպես կոչված է, ադրբեջանցիներ, և նրանց մարդասպանները, որոնք որ Արցախում արդեն դատապարտված էին, ում հրամանով հետ վերադարձվեցին, հենց այնպես. Այսպես կոչված ճակերտերում մարդասիրական, ուրեմն, տրամադրությունների ձելնելով, էլի նորից այս պարոնի թելադրանքով, երբ որ մեր տղաները, 100-ից ավել տղաները այնտեղ դեռ երևարված վիճակում են, չգիտես ինչ պայմաններում են պահում, գիտենք ավելի շուտ, ուրեմն հիմա, և ի՞նչ է նշանակում, երկրորդին չեք կարողանում գտնեք, ընդհանրապես մենք ունենք հետախուզական բոլոր հնարավորությունները, թե չունենք, ես ուզում եմ հասկանամ, մենք ունեցել ենք հետախուզական կոմպլեքսներ, տեխնիկական միջոցներ, ուր են դրանք, ինչու չեն աշխատում։ Մենք ունեցել ենք մոբիլ, այն Tiger կոչված այդպիսի ուրեմն տեխնիկական հնարավորություններ, ինչու չեն գործում սահմանի վրա։ Կամ ընդհանրապես, քանի անգամ արդեն ասել ենք, որ իրավունքով կարել էր ուրեմն բանակը իջեցնել դիրքերից, թե իբր ես տանում եմ այնտեղ սահմանապահ զորքեր, այ Ալիև, դու էլ արի արա այդ նույն բանը։ Ինչի Ալիևը քեզ պապայի խոստովանություն արել, ասել է պապայի սարև, մամայի սարև կանեմ։ Կամ ընդհանրապես դու տեսել ես, որ այդպիսի ցանկություն կա։ Դու ուր ես մի անգամից բացանում մեր ճակատը։ Այդ նշանակում է դրա համար էլ նրանք հայտնվեցին տեղ գյուղում։ Տեղ գյուղը Հայաստան է, չէ՞։ Տեղ գյուղի գյուղացիները ստիպված են հիմա պահանջել քեզնից, և ես կարծում եմ դու պետք է փոխհատուցումը տաս, բայց հողը տաս, վերադարձտես, ոչ թե ասես, արի գնանք ես քեզ այսքան փոխտամ, մենակ դե սուս մնա։ Դու իրա տարածքը պետք է վերադարձտես, պետությունը պետք է վերադարձտես։ Այ այդ դեպքում է, որ մենք կարող ենք ասել, որ ադրբեջանցիները քթին ստացան։ Շնորհակալություն, բարձրացեք։